Yero Tandarapetunasvela, Dukin Chekashatel, Duk Asi, Han Vachape de Sashatel, Amel, Pashpantanakara. In Chu, Hayastani, Akunaberutun, Zernakutunere, Ye Vuch, the Gorzaran, Eso Chiashatum, Ye Overdram Megavura, Yet a Vuch, Yero Tandarapetun, Baron Ted Petrusan, Zeset Miasu. Eso. Silver Gunmatarayan Gali, that's a mighty Brakan, the Gotchka, Akatamchka. Esau Daze, Akanda, the Hayatan, Chiatadru, Nelmutuma, Mekaran is laughed at Tutana. Yes, Sadrume Masses, what they seen, Yero Tandra Pelchan, Arachi Jata of Merit. In Chu Hayatani, Akuna Beltuna, Jetin Havasereses, Yer Umitoso. Yeah, դուքին պաշտոնները նշեցիք, ներկու բան բաց թողեցիք, բայց ոչ։ Չէ, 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 լավ, պաշտոնը չի զարդարում մարդը։ Իսկ այդ հարցը իսկապես շատ լուրջ հարց եք վարձացնում, երբ որ 90 թվին մենք եկանք իշխանության, մենք խորհրդային միության մեջ էինք, գործարաններ աշխատում էին, բայց կամաց-կամաց նվազ աշխատանքով, որովհետև կապերը սկսել էր կտրվել։ Այն ժամանակ ես վարչապետ էի, միանգամից մի բան ասեմ, նոր հետ վերադառնամ, ես ասեմ, որ իմ օրոք արդյունաբերության մի դեպի կներեք ասեմ նոր։ Վարչապետ չեք ներալիք, ասեք, Լևոն Տեր-Պետրոսյանը Ռուսաստանից անջատվեց, ստեղծեց իր երրորդ հանրապետությունը և նոր դուք դառաք վարչապետ կամ նախարար։ Առաջինը Հայաստանի արդյունաբերությունը տապալվեց երկու կարևորագույն պատճառներով։ Մեկը դա խորհրդային միության փլուզումն էր, և երկրորդը սխալ սեփականաշնորհումը։ Ու իմ օրոք սեփականաշնորհում արդյունաբերության չի եղել։ Ու 96 թվին, երբ որ ժողովուրդը ձայն ինձ էր տալիս, որտեղ վարչապետությունից դուրս գալուց հետո, պաշտպանության նախարարությունից դուրս գալուց հետո, ես առաջարկում էի, քննադատում էի իշխանություններին ու ասում էի, ինչպես էր պետք իրականում անցկացնել սեփականաշնորհումը։ Սեփականաշնորհումը երկրորդ քառն էր, ձևը սեփականաշնորհման, ոչ թե որ պետք էր սեփականաշնորհել։ Ու մենք հսկայական գործարաններ կորցրեցինք։ Իսկ իմ վարչապետ ժամանակ, եթե Կիրովական էս, այդ ժամանակ Կիրովական էր, չէ՞, ես որ հիշեմ, ձեր մոտ ուղղակի իմ գալուց առաջ երկու կարբիտի բանը տարել էին, մեկը Վրաստան էր տարել, մի կարբիտի ցեխը իմ օրոք բացեցինք մենք։ Ձեր Կիրովականի գործարանը շատ էր ուզում, քիմ գործարանը ուզում էր սենիկա առներ, Գևորգյան։ Եվ ինքը իր հաշվարկներով, մենք իրար հետ շատ մոտիկ էինք, Մոսկվային, որ հետը խոսում էի, ինքը մոտավորապես 60 միլիոն դոլար պատրաստ էր ներդնել Կիրովականի գործարանը բարձրացնելու համար, բայց ինքը պետությունից պահանջում էր, որ 3 բան իրան միաժամանակ տան, համ Կիրովականի գործարանը, համ այդ ծխախոտների ֆիլտրների գործարանը և բանը, ծեփլաստացիան տան, ըստ որում, տեսեն տան, ըստ որում կառավարությունը բանակցություններ վարի Ռուսաստանի հետ, որպեսզի ինքը գազը ստանա ավելի էժան գնով, քան ստանում է Հայաստանը։ Եկավ, գործարանը բացեց արեց, չստացվեց, ինքն էլ իշխանություններից դժգոհ թողեց գնաց։ Այսինքն արդյունաբերության կորուստին է։ Պատասխանում է ձեր հարցին, հարգելի քաղաքացի, խնդրեմ լսեք ու մի խանգարեք։ Ձեզ մի բան էլ ասեմ, մեր Հայաստանի գործարանների հսկայական մասը աշխատում էր Ռուսաստանի ռազմաարդյունաբերության համար։ Մենք կապված էինք, մենք միջանկյալ օղակ էինք գործարանների այն շղթայում, որը սպասարկում էր ռազմաարդյունաբերական համալիրը։ Ելցինը եկավ իշխանության,
Ոնց սրանք են հիմա, ասես բանակ քեզ պաստորեն պետք չի։ Ռազմաարդյունաբերությունը սովետական միության կանգնեց։ Դրանով կանգնեցին նաև տասնյակ գործարաններ այստեղ։ Հիմա կարամ ես մանրամասն գործարանար գործարան քննարկեմ, որտեղ սխալ եղել, որտեղ բնական եղել։ Բայց եկեք այսօրվա օրը չվերացանք դրան։ Շնորհակալություն։